Գիտեմ, որ պսորիազը կարող է լինել մարտահրավեր։ Կարմիր բծերը, քորը, թեփը, անհարմարությունը, դրանք կարող են ազդել ձեր ինքնազգացողության և ինքնավստահության վրա, բացասական ազդել ձեր կյանքի որակի վրա։ Բայց ուզում եմ ձեզ ասել մի բան՝ դուք մենակ չեք։ Յուրաքանչյուր օր մեր կենտրոնում շփվում եմ մարդկանց հետ, ովքեր պայքարում են պսորիազի դեմ, և ամեն անգամ զարմանում եմ նրանց ուժից, նրանց դիմացկունությունից։ Ձեր մաշկը պատմում է ձեր պատմությունը։ Այն պատմում է ձեր կյանքի մարտահրավերների մասին, բայց նաև ձեր ուժի մասին։ Այն ցույց է տալիս, որ դուք կարող եք հաղթահարել ցանկացած դժվարություն։ Մենք ունենք բուժման արդյունավետ մեթոդներ, որոնք կօգնեն ձեզ կառավարել պսորիազը։ Միասին մենք կգտնենք այն, ինչը ամենահարմարն է ձեզ։ Բայց ամենակարևորը՝ հիշեք, որ դուք գեղեցիկ եք, իսկ պսորիազը չի սահմանափակում ձեր հնարավորությունները։ Դուք ունեք տաղանդներ, երազանքներ, նպատակներ, որոնց կարող եք հասնել անկախ ամեն ինչից։ Դուք արժանի եք սիրո և երջանկության։ Պսորիազը չի կարող խանգարել ձեզ ապրել լիարժեք կյանքով։ Դուք ուժեղ եք, դուք կարող եք հաղթահարել այս ամենը։ Եվ մենք այստեղ ենք ձեզ օգնելու համար։ Եկեք միասին կերտենք մի հասարակություն, որտեղ պսորիազը պարզապես մաշկի վրայի մի նախշ է և ոչ թե խարան։